zamanda mahluk etmiş. İntelligence'ı unutmuyorum. Thank you.
Gezdayım. Midi kadar üstüne. Evet, dur lan bak. Dur lan bak. Sesimiz ne kek kalır. Kaç anak var? Evet, var. 2-3 gibi. Bak sonra çöz. Ve yaparız önceden tarih edelim. Ne soruyor? Hayır. Thank you.
sage ich nicht. Ich hör da nicht den Werfer, oder? Direkt sagen wir rein. Ich hab die richtige Formung. Direkt als ich sagen wir. Und zum Schossen, kann ich mal bitte Werfer? Wolchen, Wolchen. Ich frage, was geht denn, Wolchen? Wolchen, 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 որոնք ճիշտ դաստիարակության հավատքով ու հույսով պիտի կարողանանք ստեղծել մի ամուր եւ գեղեցիկ հայրենիք։ Հենց այսօրվանից է մեզ պետք մտածել եւ ստեղծել վաղվա օրվա եւ մոտալուտ ապագայի մասին։ Հայ առաքելական եկեղեցու դարավոր հիմքերը ավելի ամրապնդելու համար մեզ անհրաժեշտ է նվիրված կոչումով, գիտակցությամբ, հավատքով լի ու անշահախնդիր հոգևոր սպասավորներ հոգևորականներ, որոնք կարողանան հագեցնել երկար տարիներ հոգևոր սնունդից ձրկված մեր բազմաչարչար ժողովրդին ի Հայաստան։ Տերևս կրկին անգամ շնորհավորում եմ ձեզ եւ համբուրում ձեր սուրբ աչքը ու խնդրում, որ թույլ տաք, որպեսզի ձեր հոգևոր զավակները ուրախացնեն ձեր սիրտը, մի քանի երեխան, պատրաստ եք, ինչու ես պես շարվեցի։ Ես ինչպես էի դասավորել։ Հայաստան։